Հիշեցիք Պետրոս Ղազարյանին, գիտեք, ուշադրությունս գրավեց երեկ էր, առաջի օրն էր, ձեզի որպես բլոգեր կընդունի, ոչ։ Ինձ ուղարկել էին, ինչ որ հարցազրույց ա տվել, հա։ 2023 թվականի նոյեմբեր ամսից ինձ հանրային հեռուստաընկերություն չեն հրավիրել։ Պետրոսը կոնկրետ իր հաղորդմանը։ Եվ ես գիտեմ, որ ինքը չի կարող ինձ հրավիրել։ Մենք կանք Պետրոսին մեղադրել, եւ ինքը ունի մեղադրելու լիքը տեղեր, բայց ինքը չի կարող ինձ հրավիրել, որտեվ այդ արգելքը դրված է իր վրա։ Ինքը որպեսի դա շրջանցի, ինչ որ հարցազրույց է տալիս եղել, ասում են, բա ընդդիմությանը չեք հրավիրում, ասում է, ոնց չենք հրավիրում, բան, դե ասում են, Էդմոն Մարուքյանին չես հրավիրում, կոնկրետ երիտասարդ լրագրողներին, ու այդ երիտասարդ լրագրողները իրան նեղը գցեցին։ Այդ մեծն, այդ հզոր Պետրոսը հունից դուրս եկավ։ Եվ վերջը ինչ է, ասում է, չենք հրավիրում, որտեվ ինքը բլոգեր է։ Ինքը ինչ նկատի ունի, որ ես ժողովրդի մեր հետևորդների հետ խոսում եմ YouTube-ի կամ Facebook-ի մեր ալիքներով։ Այս Նիկոլ Փաշինյանը բլոգեր չի։ Բոլոր մինիստրներին ասել են ամեն օր պետք է ռիլ նկարեք, շորթեր նկարեք, իրանք բլոգեր չեն։ Բան, Էդմոն Մարուքյանը բլոգեր է։ Նախ բլոգերների մեջ վատ բան չկա, բայց դա քաղաքական գործիք է։ Օրինակ Պետրոսի եթերում ադրբեջանցիներ են խոսում։ Ադրբեջանցիներ խոսում են, բայց Մարուքյանը չպետք է խոսա։ Էդ է Պետրոսը այս ժողովրդի համար։